ծառայել եմ եւ երբ տարիներ անցել են հայկական բանակը Ես ծառայում եմ դպարտ հայ, որովհետեւ պաշտպանել եմ բանակը նաեւ ապրիլյանօրին ավագորտի ձերերի սահմանում։ Գիտեք ինչ, գուզիչ կա, որովհետեւ ընդհանրապես միշտ սովոր ես լինում արվանդի մասնագիտությունը, որ անդամ տեսնում ես դահլիճ, հանդիսատեսի դեմ, բայց այսօր ռուսիչ է պահը, որովհետև համազգեստի գույնը ու էմպատիվը, որ դու ունես կրելու համազգեստը ու ծառայել հայկական բանակում, դա կարծում եմ արդեն յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար պատիվը, որովհետև մի ժամանակ ես վստահ եմ, երբ բանակում ծառայել չլինելը, ուղղակի կլինի ամոթ երեկ, մարդ պետք է ամաչի։ Կգա այն օրը, պարոն նախարար, ես վստահ եմ, որ տղա ծնվելուց, ինչու՞ չէ, նաև միգուցե աղջիկ, որ երեխային կենտադրեն բանակ արդեն 10 տարեկանը լրանալուց, որ ամենամեծ պատիժը մեր երկրում կլինի երեխային բանակ չտանել։ Այդ ժամանակ պարշակապով կասենք, որ երկու լինեն ու ամենահզոր բանակը։ Բարդ ձեզ տղաներ։ Ու շարունակում եք անել, որովհետև այսօր էլ լինել շարքով, լինել այստեղ նստած, արդեն ես կարծում եմ, դա էլ ձեր հերոսական ճանապարհի շարունակությունն է։ Վստահ եմ, որ լավ է լինելու, իսկապես հավատացեք, ամեն ինչ լավ է լինելու։ Շնորհակալություն եմ ուշադրության համար, որ տրամադրեցիք ինձ, սպասում եմ ձեզ դահլիճում։ Իսկ հիմա, քանի որ ասի ես երկեր չգիտեմ, իսկ իմ կրտսեր ընկերը շատ լավ է երգում ու դուք իրեն լավ ճանաչում եք ու շատ եք սիրում։ Դիմավորեք Միրան Ծառուկյան։